Դուք դիտում եք Civilnet-ը եւ այսօրվա գլխավոր նորությունները։ Հունվարի 23-ին ԼՂՀ պաշտպանության բանակի զինծառայողները Ղարաբաղյան կողմը անցնելու պահին կալանավորել են Ադրբեջանի քաղաքացու։ Նա եղել է Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողի համազգեստով առանց տարբերիչ նշանների եւ ունեցել է զինգրքույկ։ ԼՂՀ իրավասում արմինները պարզում են միջադեպի հանգամանքները։ Ֆրանսիայի նախագահ Նիկոլայ Սարկոզին առաջիկա երկու շաբաթվա ընթացքում կստորագրի հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագիծը։ Իսկ Ֆրանսիայի ԱԺ նախագահը վստահեցրել է, որ օրինագիծը համանրադրական դատարանի քննությանը ներկայացնելու հարցը օրակարգում չէ։ Սիրիայի նախագահ Բաշար Ասադի հրաժարականը անխուսափելի է։ Այս մասին կոնգրեսին ուղղված իր ամենամյա ուղերձում հայտարարել է ԱՄՆ նախագահ Բարակ Օբաման։ Նա հայտնել է, որ ԱՄՆ խնդրի նման հանգուցալուծմանը չի կասկածում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը իր աջակցությունը հայտնել Սիրիայի պայքարող ժողովրդին, ասելով, որ Ասադի վարչակարգը շուտով կհամոզվի, որ փոփոխություն պահանջող ուժերին հաղթելը անհնար է։ Հոլանդիայի Վեյկանզեի քաղաքում ընթացող սուպեր մրցաշարի 9-րդ տուրում Լևոն Արոնյանը պարտության մատնեց իտալացի Ֆաբիանո Կարաունային։ Արոնյանն այս հաղթանակից հետո վաստակել է 6.5 տասնորդական միավոր և շարունակում է պահպանել առաջատարի դիրքը։ Օրվա մնացած կարևոր իրադարձություններին ցանոթացեք civilnet.tv կայքում։